Լոռու մարզի Վահագնաձոր համայնքում 150 տնտեսություն եւ 350 բնակիչ կա։ Համայնքում գլխավոր անհանգստացնող հարցը աշխատատեղերի բացակայությունն է։ Ճանապարհներն անբարեկարգ են, ամեն տարի համայնքի միջոցներով ճանապարհներին կատարվում են փոսալցումներ, սակայն խնդրին վերջնական լուծում տալու համար ֆինանսական միջոցները բավարար չեն։ Գյուղը գազաֆիկացված է, մասնակի համայնքի ղեկավարը նշեց, որ գազաֆիկացված է գյուղի ընդամենը 10% եւ վերջին տարիներին հիմնանորոգված դպրոցը ջերուցվում է գազով։ Գյուղատնտեսական խնդիրներ չկան, պատճառն այն է, որ համայնքում վարելահողեր չկան։ Համայնքի գլխավոր խնդիրներից առաջինը նաև որ բնակչությունը աշխատատեղ չունի։ Ունենք երկրորդը մանկապարտեզի խնդիր աշխատելու։ Նոր արդեն կանցնենք ճանապարհներին եւ մնացած Գյուղում խմելու ջրի խնդիր չկա, մանկապարտեզը ֆինանսավորվում է համայնքային միջոցներով, նշեց համայնքի ղեկավարը։ Իսկ մշակույթի տուն չկա, փողոցներում լուսավորության խնդիրը դեռևս լուծում չի ստացել։ Վահագնաձորում գյուղացին հիմնականում զբաղվում է անասնապահությամբ։ Անի Հարությունյան, Մոլորակ։